Նոր նշաձող քաղաքաշինության ոլորտում կյանքի նոր որակ բնակիչների համար։ Երևանի Աջափնյակ վարչական շրջանը համալրվեց ժամանակակից և հարմարավետ նոր բնակելի թաղամասով։ Գրիգոր Հասրաթյան 15 հասցեում մեծ հանդիսավորությամբ պաշտոնապես բացվեց Կռունկ բնակելի թաղամասը։ Կառուցապատողը Art Company ընկերությունն է։ Կռունկը Art Company-ի կարևորագույն նախագծերից մեկն է։ Այն, ինչպես միշտ, իրականացվել է մեծ պատասխանատվությամբ, պրոֆեսիոնալ մոտեցմամբ ու ժամանակակից չափանիշներին համապատասխան։ Կռունկ թաղամասը մեր արդեն դասական պրոդուկտն է դարձել։ Մեր ընկերությունը, Art Company ընկերությունը, որի հիմնադիրներից մեկը ես եմ, մեկը իմ կնքահայրը, պարոն Գրիգոր Հրանտ Քուրցյանը, ինքը դասական մատչելի բնականաշինության ծրագիր է։ Եվ ինքը, կարող ենք հպարտությամբ ասենք, որ իրականում նոր նշաձող է այսօրվա մեր քաղաքաշինության շուկայում, ու որ մեր մնացած կառուցապատողները կամաց-կամաց արդեն սկսել են այդ նշաձողին հասնել, անգամ հաղթահարել, ինչը որ մեզ համար միայն հաճելի է։ Նաև չի կարելի մոռանալ Ամերիաբանկի դերակատարությունը, որը մեր գործընկեր բանկն է, որի օգնությամբ, աջակցությամբ, վստահությամբ և ինչպես նաև գնորդների վստահությամբ, դրանց վճարված կանխավճարների և մեր ներդրմամբ այդ երեք գումարելիների արդյունքում կարողացել ենք ոտքի հանենք այս գեղեցիկ Կռունկ թաղամասը։ Բացման միջոցառմանը ներկա էին պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, թաղամասի կառուցապատման աշխատանքներում ներգրաված մասնագետներ, գործընկեր կազմակերպություններ, թաղամասի բնակիչներ և այլ հյուրեր։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Եղիազար Վարդանյանն իր շնորհավորական ուղերձում շեշտեց որակյալ թաղամասային կառուցապատման ծրագրեր իրականացնելու կարևորությունը և հայտնեց, որ նման ծրագրերն իրենց կողմից կստանան աջակցություն ու կարժանանան խրախուսանքի։ Սիրելի բնակիչներ, շնորհավորելով ձեզ, ուզում եմ մեկ հորդորով դիմել ձեզ։ Կառուցապատումը, որակով կառուցապատումը, ինչ խոսք, շատ կարևոր է և պետք է ամեն ինչ անենք, որ այդպես շարունակի, բայց որակյալ կառուցապատումը, որպեսզի երկար ծառայի մեր բնակիչներին, պետք է ունենա պատշաճ շահագործում։ Եվ հորդորս է ձեզ, որպեսզի հնարավորինս առավելագույնը անեք, մենք մեր կողմից, քաղաքաշինության կոմիտեն, կառուցապատողների հայկական ասոցիացիան, շինարարների միությունը, ճարտարապետների պալատը միասին մշակում ենք հիմա օրենքի նախագիծ և առաջիկայում կներկայացնենք ազգային ժողովի հաստատմանը, որը վերաբերում է բազմաբնակարան շենքերի կառավարմանը։ Կռունկ թաղամասի շինարարությունն իրականացվել է 2020 թվականից ի վեր Art Company ընկերության կողմից։ Պրոֆեսիոնալ թիմն ապահովել է կառուցապատման գործընթացի սահուն և արդյունավետ ընթացքը՝ միավորելով ոլորտի լավագույն մասնագետներին ու կազմակերպություններին։ Թաղամասը ներառում է 14 հարկանի երեք նոր շենք, 273 հարմարավետ բնակարաններով, կոմերցիոն տարածքներ, 192 ստորգետնյա ավտոկայանատեղի, կանաչապատ ու ընդարձակ բակեր, ֆուտբոլի դաշտ, խաղահրապարակներ, զրուցարաններ, սպորտային ու հանգստի գոտիներ։ Նախագիծն աչքի է ընկնում բարձր սեյսմակայունությամբ և ժամանակակից ինժեներատեխնիկական լուծումներով։ Եվ ահա Կռունկ բնակելի թաղամասը հանձնվում է շահագործման, տրամադրելով բարեկեցիկ պայմաններ ավելի քան 270 ընտանիքի, որոնք այսօր վայելում են կյանքի բարձր որակ, հարմարավետություն, հանգստի ու ժամանցի հնարավորություններ։ Քանի որ թաղամասային կառուցապատումը բնակիչների համար ապահովում է կենսապայմանների առավել լավ պայմաններ, բակային ընդարձակ տարածքներով, խաղահրապարակներով և ժամանցի վայրերով հանդերձ։ Եվ Կռունկ բնակելի թաղամասը Երևան համայնքում հերթական նշաձող է լավ քաղաքաշինական ծրագրի բարեհաջող իրականացման, մեկնարկի իրականացման և բարեհաջող ավարտի տեսանկյունից։ Եվ հայկական ավանդույթի համաձայն սա իսկապես շատ կարևոր իրադարձություն է և ընդհանուր Երևան համայնքի և պետության տեսանկյունից էլ արժևորվում է և հարստացվում է համայնքը, քաղաքը, պետությունը նոր միջավայրով, նոր կենսապայմաններ ձևավորող միջավայրով։ Այս թաղամասը ստեղծվել է պատասխանելու 21-րդ դարի բնակչի պահանջներին, միաժամանակ պահպանելով այն մարդկային արժեքները, որոնք են անվտանգությունը, համակեցությունը և հարևանությունը։ Նորին շնորհակալություն եմ հայտնում Կռունկ համալիրի կառուցապատողներին, բոլոր անձնակազմին, Աստված կառուցը բոլորին, նորից կառուցել մեր ժողովուրդն էլ վայելի այդ գեղեցիկ մթնոլորտը, այս գեղեցիկ ամեն ինչը։ Տպավորությունները շատ լավ են, թաղամասը ամեն ինչով հագեցած է, խաղահրապարակներով, տարածքը կանաչապատված, ճանապարհից կտրված է, անաղմուկ է, անաղմուկ է, կոմունալ բոլոր հարմարությունները ոնց որ խոստացվել էր, կան, գազ, լույս, ջուր եւ այլն։ Ամեն ինչ կա թաղամասում եւ փոքրիկների համար եւ մեծերի համար ամեն հարմարություն, որ շատ-շատ լավ է։ Միջոցառման ժամանակ շնորհակալագրեր հանձնվեցին թաղամասի կառուցապատման աշխատանքներում իրենց մեծ ներդրումն ունեցած մասնագետներին եւ գործընկեր կազմակերպություններին։ Այնուհետև պետական կառավարման, ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ եւ այլ հյուրեր շրջայց կատարեցին նոր թաղամասի նորակառույց բնակարաններ, իսկ որպես կյանքի նոր սկիզբ թաղամասում իրականացրեցին ծառատունկ։ Կռունկ բնակելի թաղամասը կյանքի նոր չափանիշների վառ օրինակ է եւ լավագույն ապացույց, որ Հայաստանում հնարավոր է սահմանված ժամկետներում կառուցել որակյալ, ժամանակակից եւ հարմարավետ միջավայր, միջազգային չափանիշներին համապատասխան։